ձեր խոսքում նշեցիք, որ ամենի ճանելու եք ձեր ուզած, մեր ուզած, ժողովրդի ուզած ոստիկանությունը ստանալու համար։ Ինչն է խանգարում, որ մինչ այս չունենք այդ ոստիկանությունը։ Գիտեք ինչ կա։ Շատ բաներ կարող են խանգարած լինել եւ հիմա շատ բաներ կարող են խանգարել, հարցը դրա մեջ չի, թե ինչեր են խանգարում, հարցը դառնում է, թե ինչքան ես դու պատրաստ դրան դիմակայելու եւ բերելու որակական փոփոխություն։ Մենք պատրաստ ենք ու բերելու ենք որակական փոփոխություն։ Ուզեն թե չուզեն եւ դա անալու ենք օրենքի սահմաններում եւ մարդում դնելով առաջին պլան։ Եվ ոստիկանությանը շատ բաներ կա խանգարում եւ մեր հասարակությանը շատ բաներ կա խանգարում։ Վերեմ տարական օրինակ։ Հասարակությանը խանգարում է, երբ երթուղային տաքսիները վթարի են ենթարկվում, մահվան ելքով դեպքեր են լինում, մարմնական վնասվածքներ են լինում։ Խանգարում է, թե ոչ։ Խանգարում է, երբ երթուղային տաքսիները գերտ բեռնված են լինում, ասենք 12 ուղևորի փոխարեն 20-22 է նստում։ Եվ բնական է, որ մեքենայի տեխնիկական միջոցները թույլ չեն տալիս, որ արգելակումը ճիշտ լինի, արդյունքում մենք ունենում ենք վթարներ, մահվան ելքով դեպքեր։ Հասարակությունը ամբոստանում է դրա դիմաց, որ ոստիկանությունը վատ աշխատում, դա չի անում։ Երբ որ ոստիկանությունը սկսում է այդ միջոցառումները իրականացնել, նույն հասարակությունը ասում է թողել եք ես խեղճ երթուղային տաքսիների հետևից եք ընկել, լավ, ինչ է եղել, որ այս ամեն ինչը խանգարում է մեր սկզբանե չաշխատելը եւ խանգարում է հասարակության երկյակի կամ եռակի ցանկալի գնահատականները տալ։ Երբ մենք կվերացնենք նման բաները, երբ մենք սևին սև կասենք, սպիտակին սպիտակ կասենք, պատվերներ չենք կատարի եւ մենք եւ դուք։ Ես կարծում եմ, որ մեր հասարակության համար մենք ավելի ընկալելի կլինենք։ Իսկ քանի դեռ եւ մենք եւ դուք պատվերներ ենք կատարում կամ մեր ցանկացածն ենք ուզում ներկայացնենք, մենք դեռ ունենալու ենք խնդիրներ, մեր ցանկալի ոստիկանություն ունենալու եւ ցանկալի հասարակության մեջ ինտեգրվելու։ Արդեն փոխարինող գտել եք պարոն Մելքոնյանին։ Ես կարծում եմ, որ մենք բավականին լավ կադրեր ունենք, ոչ միայն գտել եմ, ես նույնիսկ ընտրության հնարավորություն։ Իսկ որքանով կազմի նրա բացակայությունը համակարգի վրա։ Փոխարինելի մարդիկ չկա, ես չեմ կարծում այս կամ այն անձի բացակայությունը ինչ-որ ազդեցություն պետք է թողի համակարգի վրա։ Եկեք ճիշտ մենք հարցադրում անենք, վերցնեմ իմ վրա օրինակը, որպեսզի ոչ մեկը չվիրավորը։ Մենք ինչ անում ենք, ոչ եմ անում ես, անում ենք աշխատանքային կոլեկտիվով, մարդկանցով, թիմով, մեր գործընկերներով։ Հիմա եթե մեզանից մեկը գրիպով հիվանդ է, ինչ ես երկիրը կանտրել, ոչ մի այդպիսի խնդիր չկա։ Եվ դրական կազդի, եւ բացասական կազդի նրա չլինի։